Ճանաչում եմ նախ Վենետիկի հայ համայնքի ներկայացուցիչներին, հիմա Մխտար մի քիչ այդ բանից տեղափոխվենք, ուրախ եմ շատ ձեզ հանդիպելու համար, և հույս ունեմ նաև այս ջրհեղեղից դուք չեք տուժել շատ, կամ վնասները անդառնալի չեն, և մենք միշտ ին բոլոր այցերը գործնականում անպայման ուղեկցվում են հայ համայնքի ներկայացուցիչների հետ հանդիպումով, որովհետև սա մեր գործունեության տրամաբանության մեջ է մտնում, որովհետև մեր կառավարությունը քաղաքական կամ ազգային օրակարգի իմաստով խնդիր է ձևակերպել Ստեփանակերտում հատվածականությունը համահայկականությամբ փոխարինելու, և դա նշանակում է, որ մենք կարծում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն առավել արդյունավետ, առավել մրցունակ, առավել ուժեղ կլինի և կգտնվի, եթե ներկայանա ոչ միայն որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ներկայացուցիչ, այլև ներկայանա որպես համայն հայ ժողովրդի ներկայացուցիչ, և ընդ որում, քանի որ հիշատակեցի գաղափարաբանական երանգները, ուզում եմ ասել, որ մեզ համար գաղափարաբանորեն հենց Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից հիմնադրված պետություն, այլ հայ ժողովրդի կողմից հիմնադրված պետություն, որովհետև Հայաստանի Հանրապետության սահմանադրության նախաբանում հենց այդպես էլ գրված է, և այնտեղ որպես պետության հիմնադիր հանդես է գալիս հայ ժողովուրդը, և հետևաբար Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովրդի պետությունն է, ոչ միայն նրանք, ովքեր դե յուրե Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, այլև բոլոր հայերի պետությունն է Հայաստանի Հանրապետությունը, անկախ նրանից, թե դե յուրե նրանք ունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, թե չունեն։ Իհարկե, մեր նպատակը և աշխատանքը պետք է ուղված լինի նաև նրանք, որպեսզի աշխարհի բոլոր հայերը նաև դե յուրե ունենան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն, մանավանդ որ երկխաղաղակացիությունը թույլատրված է մեր օրենսդրությամբ, և Հայաստանի Հանրապետությունը պետք է դառնա հայկական կյանքի առանցքը, և պետք է լինի ամբողջ աշխարհում համայն հայության շահերի ներկայացուցիչը, արտահայտիչը, և աշխարհի բոլոր հայերը պետք է հանդես գան այս առումով, նաև որպես Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչ և Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Սա է այն հիմնական առանցքը, որ գիտեք, ընդհանրապես երրորդ հանրապետության պատմության մեջ անընդհատ այս վեճը, բանավեճը եղել է ազգային գաղափարախոսության մասին։ Մի մասը ասել են ազգային գաղափարախոսություն պետք է, մյուս մասը ասել են ազգային գաղափարախոսություն պետք չէ, կամ եղել են խմբեր, որ ազգային գաղափարախոսություն ասելով հասկացել են տարբեր բաներ։ Մենք ազգային գաղափարախոսություն նախ կարծում ենք, որ այո, անհրաժեշտ է, և սա է համահայկականությունն ազգային գաղափարախոսությունը, որ յուրաքանչյուր հայ աշխարհում, անկախ նրանից նա ապրում է Հայաստանում, թե չի ապրում Հայաստանում, նա պարտադիր պետք է ապրի Հայաստանով, եթե ոչ օրվա մեջ 24 ժամ, հասկանում ենք, որ օրվա մեջ 24 ժամ գուցե թե զուտ բանի առումով հնարավոր չէ, ինչ-որ մի հատված, բայց Հայաստանը պետք է լինի մեր գիտակցության համատեքստը կամ ենթատեքստը, և սա է մեր պատկերացմամբ ազգային գաղափարախոսությունը, և համենայն դեպս մեր պատկերացումը, իսկ ինչու ես համարձակություն ունեմ այս պատկերացումը բարձրաձայնելու, որովհետև կարող եմ վստահ ասել, որ Հայաստանի Հանրապետության ժողովրդի անունից խոսելու մանդատ եմ ստացել, և մեր կառավարությունը ունի Հայաստանի Հանրապետության ժողովրդի վստահությունը, և մեր կառավարությունը ունի հայ ժողովրդի անունից խոսելու մանդատը, որովհետև այն քաղաքական պրոցեսները, որոնց արդյունքում ձևավորվել է մեր կառավարությունը, այդ պրոցեսները ընդգրկել են համայն հայությանը ամբողջ աշխարհում։ Ես հեղափոխության օրերին ավելի շատ մեծ թվով նամակներ եմ ստանում, երբեմն ինչ-որ բաներ հասնում էին նաև, և մի ժամանակաշրջան, ես դա չեմ հիշի, որ ժամանակն էր, ես իմ նամակների, ֆեյսբուքյան նամակների 90%-ը հետևյալներ, մարդիկ, որ ինչ-որ ակցիա էին արել
Բրազիլիա, Արգենտինա, Ուրուգվայ, Միացյալ Նահանգներում, Մեքսիկայում, Ռուսաստանի ամենաարևմուտքից միջև ամենաարևելք, ամենահյուսիսից միջև ամենակենտրոնական, այսինքն ամենուր մարդիկ նկարում են եւ ուղարկում են։ Սա ընդամենը ոչ թե ուղղակի պարզ նամակագրություն է, սա ի ցույց է դնում, որ տեղի է ունենում համահայկական պրոցես, եւ հետեւաբար այսօր այն ինչ որ համահայկականության գաղափարը հիմա մենք բարձրաձայնում ենք, բայց դա ըստ քաղաքական այն պրոցեսի ընթացքում, որը տեղի է ունեցել 2018 թվականին, եւ այսօր այդ իրավիճակը չի փոխվել, եւ ես համոզված եմ այդ իրավիճակը, բայց խնդիրը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության ցանցած կառավարություն պետք է ունենա լեգիտիմություն խոսելու հայ ժողովրդի անունից։ Սա է համահայկական կառավարություն պետք է ոչ միայն ձևավորվի ազատ ժողովրդավարական ընտրությունների ճանապարհով, այլև ինքը պետք է ազգային օրակարգի կառավարություն լինի։ Բայց ուզում եմ ընդգծել, որ ազգային օրակարգի մեծ վերնագրի ներքո, եւ չեմ վախենա ասել, շատ երկար ժամանակ բոլորիս աչքի առաջ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետությունում հաստատվել են կոռուպցիոն կարգեր։ Եվ սա պատճառը, որ մեր ազգային օրակարգը ընկալելի չի նրանց ազգային օրակարգի համար, որովհետեւ ազգային օրակարգը շատ երկար ժամանակ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունում եղել է շատ հարմար տանիք մենաշնորներ հաստատելու, կոռուպցիոն հարստություններ կուտակելու, կուսակցական համակարգեր մտցնելու, այդ թվում կրթական համակարգում, կրթական համակարգի որակը գցելու այն աստիճան, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում կարող ենք ասել ըստ էության, գրեթե փոքր բացառություններով չկա ոչ միայն մրցունակ բուհ, այլև մրցունակ ֆակուլտետներ։ Ցավոք սրտեսօր մենք բոլոր ոլորտներում ունենք պրոֆեսիոնալ մակարդակի խնդիր, եւ մենք այս խնդիրները պետք է գնանք լուծել, եւ առավել եւս Մխիթարյան միաբանությունում Սուրբ Ղազար կղզում այս ասելիքը շատ կարեւոր է, որովհետեւ եւ իմ գրառումն էլ կատարեցի հենց այդ թեմայով, որ իրոք կրթությունը, գիտությունը շատ կարևոր են մեր ազգային ինքնության համար, եւ մենք չպետք է երբևէ համաձայնվենք, որ մենք գտնվենք աշխարհի կրթության եւ գիտության ետնախորշերում։ Իսկ սրա համար մենք պետք է ձևակերպենք մեր կրթական նպատակները, գիտական նպատակները, հասկանանք ինչ է նշանակում գիտական գործունեություն։ Ցավոք սրտի Հայաստանում մի շատ մեծ չափով, շատ մեծ չափով, ոչ ամբողջությամբ բնականաբար, Հայաստանում կրթական գիտական գործունեություն վարել նշանակել է գնալ ամենառավոտ մի շենք, որի ճակատին գրած է ինստիտուտ, գիտահետազոտական, սուրճ խմել օրվա առաջին կեսը եւ վերադառնալ տուն։ Հիմ բնականաբար շատ այս գործունեությամբ զբաղվող որևէ շրջանակի, եթե այդ գործունեության այդ կոմֆորտ զոնայից փորձում ես դուրս բերել, դա առաջացնում է որոշակի խնդիրներ։ Բայց մենք գնալու ենք, ես ուզում եմ շատ հստակ լինել, մենք գնալու ենք այդ ճանապարհով, յոլա գնալու տրամվանություն թույլ չենք տալու Հայաստանի Հանրապետության ոչ մի ոլորտում՝ քաղաքականություն, կրթություն, գիտություն։